21-րդ դարին հարիր կրթական միջավայր ժամանակակից ճարտարապետական լուծումներով եւ տեխնոլոգիական հագեցվածությամբ։ Հանրակրթական խոշորագույն կենտրոնի վերածվելու հավակնության ավանը համալրվել է նոր մասնաշենքով։ Նոր դպրոցի ստեղծման գաղափարի հիմքում ընկած է աշխարհի առաջատար կրթական համակարգերի լավագույն բաղադրիչների համադրումը։ Կրթական ավանի հաջորդ բաղադրիչը սրբոց թարգմանչած եկեղեցու շինարարությունը սկսվելու է հաջորդ տարվա գարնանը։ Իսկ այսօր տեղի ունեցել եկեղեցու շաքարի օծման արարողությունը եւ այ պավակ դպրոցի նոր մասնաշենքի բացումը, որոնց ներկա եղել նաև Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Վերցնել լավագույն ծրագրերը աշխարհի լավագույն կրթական համակարգերից եւ համադրել այս սկզբունքի վրա է հիմնված ճարտարապետական ժամանակակից լուծումներով, նյութատեխնիկական բազայով, լաբորատորիաներով, նորագույն տեխնոլոգիաներով հագեցած այդ ավակ դպրոցի գաղափարը։ Ռոբոտիկայի թիմի հաղթանակը Arm Robotics մրցույթում դպրոցի վերջին ձեռքբերումներից է։ Աշխարհը փոխելու ցանկությունը մեծ է, ասում է Սերգեյը, նա իր ընկերների հետ այժմ աշխատում է նոր նախագծի վրա։ Ապագայի ռոբոտը դպրոց այցելած հյուրերին կուղեկցի եւ կներկայացնի պայմանները, դասավանդման առանձնահատկությունները։ Մենք հյուրընկալ թիմ ունենք, որը դիմավորում է տարբեր հյուրերին եւ արտասահմանից եկած մարդկանց եւ ասենք մի քիչ ավտոմատիզացնենք էս ամենը։ Այդ ավագ դպրոցն ունի նոր մասնաշենք, բացման արարողությանը մասնակցում էր Հանրապետության նախագահը։ Կրթական կենտրոնը նախատեսված է 216 աշակերտի համար, այժմ ուսանում է 148-ը։ Մասնագիտական տարբեր ուղղությունները՝ մաթեմատիկա, տնտեսագիտություն, հումանիտար և բնական գիտություններ, նաև լեզուների խորացված ուսումնառությունը հնարավորություն է տալիս աշակերտներին առանց կրկնուսույցների օգնության ընդունվել ոչ միայն հայաստանյան, այլև արտասահմանյան բուհեր։ Դասավանդման նոր ինտերակտիվ մեթոդներից բացի, որպես դպրոցի առանձնահատկություն, սաներն առանձնացնում են նաև այն, որ դաստիարակությունն այստեղ կրթությունից չի առանձնացվում։ Մեր դասատուները լրիվ ուրիշ մոտեցում ունեն մեր նկատմամբ։ Առաջին հերթին իրանք մեզ ավակ ընկերներ են։ Մենք նրանց հետ դպրոցից դուրս շատ-շատ ենք շփվում։ Իրանք մեզ չեն վիրավորում, որովհետև իրանք կվիրավորվեն, եթե մեզ վիրավորեն։ Մենք իրար նկատմամբ շատ զգոն, սթափ եւ իրար շատ հարգանքով եւ սիրով ենք վերաբերվում։ Կրթօջախի արտաքին տեսքը եւս առանձնահատուկ է եւ դա տնօրինության պարզաբանման միտումնավոր է արված, որպեսզի երեխաները վաղ տարիքից կարողանան տեսնել գեղեցիկը, հարմարավետը։ Նոր մասնաշենքում կգործեն սղարանները հարկից հարկ տեղափոխվելու համար Google-ի հայտնի գրասենյակների օրինակով։ Կգործեն նաեւ նիստերի դահլիճը, մարզադահլիճն ու հանդերձարանները լոգարաններով եւ բոլոր այլ հարմարություններով։ Մենք իրականում սկզբում դուրսը վազում ենք, ֆիս պատրաստություն ենք կատարում, այնուհետև արդեն քանի որ պատրաստ է մեր մարզադահլիճը, գալու ենք եւ պարապենք այստեղ։ Դպրոցի ուսումնական ծրագրի առանձնահատկություններից է նաեւ ճարտարապետադիզայներական մտածողության դաստիարակումը։ Խորացված ուսուցման 3 հոսքերի սաները ծրագրել են համացանցում տեղադրել Հայաստանի առանձին վայրերի երկրաչափական պատկերները։ Ուզում ենք գծել մեր դպրոցը եւ Google-ում տեղավորել սքեչափով, քանի որ երբ որ նայում ես Հայաստանը, Երևանը չկա եւ կուզենայի ընդհանրապես հրապարակը հերթով բոլորը կատարենք եւ դնենք համաշխարհային այդ Google-ի քարտեզի վրա, որ մեր երկիրն էլ ունենա այդ իդե մոդելները։ Այս ավագ դպրոցում այժմ դասավանդում է 53 ուսուցիչ, մասնագետներ Հայաստանից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից, Շվեդիայից եւ Ռուսաստանից։ Նոր մասնաշենքին կհաջորդի սրբոց թարգմանչած եկեղեցու եւ համայնքային կենտրոնի, միջին դպրոցի, կրտսեր դպրոցի, մանկապարտեզի, մեդիա արվեստների դպրոցի եւ հանրային այգիների կառուցումը։ Մենք փորձում ենք Հայաստան բերել, Հայաստանում հաստատել մի նոր կրթական մշակույթ ժամանակակից 21-րդ դարի չափանիշներին համապատասխան։ Զգացողությունը, որ այդ միջավայրից մենք պետք է ունենանք, որ իսկապես ապագան հասանելի է եւ շոշափելի է։ Եվ այն մարդիկ, ովքեր որ պետք է սովորեն եւ դասերակվեն այդտեղ, պետք է դառնան իսկապես այդ ապագան կերտողները եւ այդ ապագայի կրիչները։ Սրբոց թարգմանչած եկեղեցու շինարարությունը սկսվելու է հաջորդ տարվա գարնանը, նախագահ Սարգսյանը մասնակցած եկեղեցու շաքարի օծման արարողությանը։ Նախագիծն ընտրվել է միջազգային մրցույթի շրջանակում ներկայացված 50 ճարտարապետական նախագծերից։ Օգտվել դպրոցի լավ պայմաններից եւ հարստացնել գիտելիքների բազան երկրի ղեկավարի հորդորներ սաներին։ Դուք ունեք հրաշալի պայմաններ եւ իմ խորհուրդն է ձեզ լիովին օգտվել այս լավ հնարավորություններից։ Պետք է հիշել, որ աշխարհի ամենամեծ ուժ գիտելիքն է։ Եվ գիտելիքի շնորհիվ մարդիկ կարողանում են հրաշքներ գործել։ Պետք է անպայման սա միշտ հիշել։ Կա երկրորդ հանգամանքը։ Ինչ տարիքում էլ մարդ լինի, մշտապես պետք է սովորի։ Ես էլ եմ սովորում, բայց ոչ այդպես։ Նախագահ ներկա գտնվեց նաև դպրոցի պատվո պատի բացմանը։
Լուսնե Մկրտչյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։